Ուրեմն արգելին գտնել ես Լևոն Բաբաջանյանն եմ, ինչպես արդեն ներկայացվեց, ֆիլիսոփայական գիտությունների տեկնացու եմ, դասավանդում եմ մի շարք համալսարաններում, ասենք մի տեղ չի հիմնականը, որ ասում այս ընտրի դասախոս։ Ուրեմն այս առարկան, այսպես թեման, որը որ ձեզ պետք է ներկայացնեմ, ես այս թեմայի հետ կապված կամ թեմային մոտքից ես հատուկ կուրս ունեմ ԵՊՀ-ում, կոչվում է գիտական գրագրություն եւ էթիկա։ Ես նախնական, որ պետք է ներկայացնեի, որոշել էի, որ հենց այդ առարկայի շրջանակներում ներկայացնեմ թեման, բայց Վիկտորիա այդ քննարկման արդյունքում որոշեցինք, որ մի քիչ այսպես ավելի մոտիկացնենք ընդհանուր խորագրին։ Ու այս դասախոսության ընթացքում ես ձեզ կներկայացնեմ մեկ հետազոտություն, որը որ հենց իրագործվել է իմ կողմից, եւ նաեւ կանադառնանք ընդհանուր թեմային, եւ ինչպես նաեւ մի շարք այսպես գործիքներ կտամ, որոնք որ ձեզ պետքական կլինեն դիտակամ ձեր հետազոտական աշխատանքների համար։ Իրականում ասել, որ մեկ դասախոսության այս ամբողջությամբ դա ծավալը կարելի է սպառել, թե ինչպես անել սոցիալական հետազոտություններ, ինչպես գրել հոդված, չգիտեմ, դեղ տեխնացուական, դոկտորական աշխատանք կամ սովորական, պարզապես ուղղակի մի հատ վերլուծական նյութ, որովհետեւ հրապարակախոսական, որովհետեւ տեղեկատվական կամ հրապարակախոսական կայքում հնարավոր չի, բայց այսպես այսօր ես մի մեկ ժամի, երկու ժամի ընթացքում կփորձեմ այսպես հակիրճ ներկայացնել, թե ինչից է պետք սկսել գոնե։ Ձեր ուշադրությունը գրավիրեմ մի քանի կարևոր կետերի վրա, որը որ պետք է սոցիալական հետազոտություններ իրականացնելիս, եւ որ կարծում եմ մի քիչ դա ձեզ կհետաքրի, որովհետեւ կներկայացնեմ հենց այն հետազոտությունը, որը որ վերջերս է արվել իմ կողմից, վերաբերում է քաղաքական փիլիսոփայությանը, պոպուլիզմ, ցինիզմ այդ թեմային։ Նաև կանադառնանք իհարկե ապատևեկատվության խնդրին, ինչպես դրա հետ աշխատել եւ այլն։ Հուսով ես մեկ ժամվա ընթացքում, իմ ներկայացման ընթացքում ես ժամանակը կբավարարի, այս ամբողջ նյութը կներկայացնեմ ձեզ։ Սա այսպես, ուրեմն ես հիմա կիսվեմ ձեզ իմ էկրանով, որպեսզի ներկայացնեմ իմ պատրաստած սլայդները։ Մի վարկյան, սա այսպես։ Այստեղ հնարավորություն կա, չէ՞, որ միանգամից եւ ձայնը եւ էկրանը կիսվեմ այսպես։ Ես երևում եմ, չէ՞, ժողովուրդ։ Այո։ Շնորհակալ։ Շատ լավ։ Ուրեմն նախ պետք է ներկայացնեմ, որ սոցիալական գիտությունները ինքը սոցիոլոգիան չի միայն։ Շատ կարևոր է այս հանգամանքը հաշվի առնել, որովհետև ընդհանուր մեթոդաբանություն ասել, որ ընդհանրապես գիտություններում կա կամ սոցիալական գիտություններում, որ ընդհանուր մեթոդաբանություն կա խնդրի հետ աշխատելու, սա մի քիչ չափազանցություն կլներ, որովհետև յուրաքանչյուր գիտակարգ սոցիալական գիտություններից եք այսօր ավելի կենտրոնանալու դրա վրա, յուրաքանչյուր սոցիալական գիտության գիտակարգ ունի իր առանձին մեթոդաբանությունը, խնդիրների հետ աշխատելու իր մեթոդները, իր խնդիրները, անգամ խնդիրները դնելու, խնդիրները ուսումնասիրելու, իսկ իրեսպես առանձնահատկությունները։ Սոցիալական գիտությունների շարքին են դասում ինչպես սոցիոլոգիան, այնպես էլ, ասենք, մշակութաբանությունը, քաղաքագիտությունը, քաղաքական փիլիսոփայությունը, սոցիալական փիլիսոփայությունը եւ այլ այսպես գիտություններ, որոնք որ առնչվում են մարդ-հասարակություն փոխհարաբերություններին, հասարակության ընդհանրապես հասարակության բնույթին, հասարակական խնդիրներին, ինչպես նաեւ մարդու եւ տեղի եւ դերի ճշգրտմանը այդ հասարակության, այդ հասարակական ընդհանուր այդպես համակարգում։ Ու յուրաքանչյուր սոցիալական գիտություն, յուրաքանչյուր գիտակարգ, այսպես ժամանակի ընթացքում առաջանալով տարբեր ժամանակահատվածներում ժամանակի ընթացքում ձևավորել է յուրահատուկ մեթոդաբանությունը խնդիրների հետ աշխատելու։ Բայց այսօր ես կներկայացնեմ այն, ինչ որ ընդհանուր է բոլոր այսպես սոցիալական գիտությունների համար, ու ամենաառաջին կարևոր բանը, որից որ պետք է սկսել հետազոտություն իրականացնելիս, սա ուրեմն բացահայտել պրոբլեմային իրավիճակի էությունը։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որպեսզի հասկանանք, թե ինչ ենք ուսումնասիրում, մի հատ պետք է ձևակերպենք խնդիրը, հա, թե ինչ խնդիր ենք ուսումնասիրում ու ինչի համար։ Որպեսզի այդ խնդիրը ձևակերպենք, պետք է անդրադառնանք ուրեմն թեմայի արդիականությանը։ Ուրեմն ինչպես ենք որոշում թեմայի արդիականությունը, այն ո՞նց ենք որոշում, որ այս թեման արդիականը ինքը արժի սրանով զբաղվել, ինքը ժամանակակից է, ինքը չգիտեմ, մարդկանց հետաքրքիր է կամ անգամ ձեզ հետաքրքիր, առանձին այսպես հետազոտողին է հետաքրքիր, թե ոչ։
Արդիականության երկու ակումբ կուրեմը գոյությունից, ռանք են, մեկը ճանաչողականը, մյուսը կիրարական նշանակություն ունեցող։ Ինչ է նշանակում ճանաչողական ակումբ։ Ուրեմն արդիականության ճանաչողական ակումբի հիմքում ընկած է խնդրի պրոբլեմային վիճակի չբացահայտված, չուսումնասիրված լինելը։ Այսինքն եթե ունենք մի որևիցե երևույթ, որը որ կարիք կա այդ երևույթը, այդ խնդիրը ուսումնասիրելու, սա արդեն խոսում է նրա մասին, որ այդ խնդիրը, այդ պրոբլեմը ինքը արդյական։ Բայց սրանից բացի կա նաև երկրորդը, որը որ ոչ պակաս կարևոր ակումբ է արդյականության, սա կիրառական նշանակությունն է։ Ինչպես ենք որոշում խնդրի կիրառական նշանակությունը հատկապես սոցիալական գիտություններում։ Օրինակ բնական գիտություններում շատ հեշտ է որոշել, եւ որ օրինակ ունենք որևիցե, չգիտեմ, կոնկրետ օրինակ կիրառական խնդիր ունենք, ենթադրենք մինչ այժմ տեխնիկական միջոցներով հնարավոր է գերազանցել, ենթադրենք 500 կամ 600 կիլոմետր ժամարակություն, ոնց անենք որ 800 կիլոմետր ժամարակություն գերազանցենք, սա ասենք կիրառական նշանակությունը, այսա բնագիտական թևի համար սա կիրառական նշանակությունը կարծես ակնհայտ է դառնում, այսինքն թե որտեղ պետք է գա մեր այս խնդրի լուծումը, որտեղ գալի է սա կիրառը։ Իսկ սոցիալական գիտությունները մի քիչ այդպես չի, մի քիչ այստեղ սպეციფიկան տարբերվում է զուտ նրանով, որ կիրառական նշանակությունը շատ հաճախ կախված է մեր արժեհամակարգից, ընդդեմ մեր որթեգրած արժեհամակարգից։ Հիմա ասենք, եթե օրինակ մի հատ էսպիսի մի օրինակ բերենք, օրինակ եթե մենք ժողովրդավարական, ինչ որ հասարակության քաղաքական կյանքի կազմակերպման ժողովրդավարական մոդելի կողմնակից ենք կամ այդ արժեհամակարգն ենք որթեգրում, ասենք որ ենթադրենք իշխանությունը պետք է ձևավորի մեծամասնության կամքով կամ մեծամասնության որոշմամբ, ապա խնդրի իր պրոբլեմը խնդրի կլինի այն ժամանակ, երբ որ օրինակ լինեն, ասենք, ավտորիտար միապետական կարգեր կամ բռնապետական կարգեր, այսպես, ու մենք կդնենք մեր առջև խնդիրը, այ ո՞նց անենք, մեր հետազոտության արդյունքում ո՞նց բարձենք, ո՞նց հասարակական կյանքը ո՞նց վերաձևենք, որպեսզի կարողանանք օրինակ անցում կատարենք, ասենք, ավտորիտարիզմի ժողովրդավարության։ Սա կլինի խնդրի, այսպես ասենք, իրական նշանակությունը։ Բայց այս առումով այս համատեքստում, այսինքն յուրաքանչյուր ոլորտ ունի, այսպես ասենք, իր խնդիրները, ու այստեղ կախված ոլորտից մենք կարող ենք առանձնացնել պրոբլեմային կամ այլ կերպ ասած, այստեղ այս ժամանակն է որպես ճգնաժամային իրավիճակներ, հա։ Սոցիալական գիտությունների ուսումնասիրության առարկան, ինչպես արդեն նշեց, ինքը հասարակությունն է։ Հասարակությունը մշտապես ինքը փոփոխվող համակարգ է։ Չկա ինքը մշտական ստատիկ վիճակում տրված համակարգ չի։ Սա ինչու՞ է ակնհայտ, սա նույնիսկ պետք էլ չի սրա մասին, այսպես ինչ-որ շատ խորանը։ Ինքը դինամիկ զարգացող պրոցեսների արդյունք է, այսինքն ինչ որ միշտ երևույթներ են տեղի ունենում, որոնք որ անթադ փոխակերպում են, վերաձևում են մեր սոցիալական իրականությունը։ Այդ փոփոխությունների, փոխակերպների արդյունքում բնականաբար նոր նախկին վիճակից նոր վիճակին անցման արդյունքում առաջանում են ճգնաժամային վիճակներ։ Այդ ճգնաժամային իրավիճակները կախված ոլորտից, ասենք հասարակական կյանքի տարբեր ոլորտներից տարբեր են։ Օրինակ, քաղաքական ճգնաժամ, տնտեսական ճգնաժամ, մշակութային ճգնաժամ եւ այլն։ Ես ձեզ մի օրինակ կբերեմ, թե ոնց ենք օրինակ, ես ինքը սոցիալական փիլիսոփայության, քաղաքական փիլիսոփայության մասնագետ լինելով, օրինակը կբերեմ հենց քաղաքական փիլիսոփայությունից, թե ինչպես ենք մենք քաղաքական փիլիսոփայության համատեքստում օրինակ սահմանում ճգնաժամ ու այնտեղ ոնց ենք խնդիր գտնում։ Հա, ասենք քաղաքական փիլիսոփաները ոնց են խնդիր գտնում ընդառաջ, որ ասենք սրանով արժի զբաղվել, այս խնդրը արժի վերլուծել, թե չարժի։ Ուրեմն նախ քաղաքական փիլիսոփայությունը ինքը փիլիսոփայության 3 հիմնական ճյուղերից գոյաբանություն, իմացաբանություն, բարոյագիտություն, բարոյագիտության ենթաճյուղն է քաղաքական փիլիսոփայությունը, ու պատասխանում է այն հարցին, թե ինչպես վերաձևենք, ինչպես կազմակերպենք հասարակական կյանքը, որպեսզի լինի ավելի արդար հասարակություն, որտեղ որ մարդիկ կնեն ավելի երջանիկ, ավելի բարեկեցիկ։ Ակունքները գալիս են, ոնց որ շատ գիտությունների դեպքում գալիս են Արիստոտելից։ Արիստոտելը հին հույն փիլիսոփան, շատ հայտնի, դրան առանձին ներկայացման կարիք չկա, պատկերը օրինակ բավարար է կարծում։ Ուրեմն Արիստոտելը սահմանում էր պետությունը որպես հանրույթ, մարդկանց խումբ, հա, որը ձևավորվել է համընդհանուր բարեկեցության ապահովման համար, ու քաղաքականությունը հետևաբար ինքը սահմանում էր պետության կառավարման ուղված գործունեություն։ Պետությունը դա այն ժամանակ պոլիսներն էին, Արիստոտելի ժամանակ հիմնականում հունական քաղաքպետություններն էին, պոլիսները, այստեղից էլ բառի անվանումը՝ պոլիտիկա, պոլիսի կառավարման ուղված գործունեություն։ Ու պետական կառավարման հիմքում պետք է նշել, որ միշտ ընկած է որոշակի գաղափարների համակարգ, գաղափարների ամբողջություն։ Այդ թե ինչպես պետք է օրինակ, ինչ գաղափարներով, ինչ արժեքներով, ինչ գաղափարներով պետք է կազմակերպենք հասարակական կյանքը։ Այդ գաղափարների ամբողջությունը կոչվում է գաղափարախոսություն։
Գաղափարախոսությունը ինքը շատ լայն հասկացություն է իրականում, ու իրականում չեք գտնի ոչ քաղաքական, փիլիսոփայական, ոչ սոցիոլոգիական, սոցիալական ոչ մի այլտեղ մի որևիցե համընդհանուր ընդունելության գտած մեկ որևիցե սահմանում գաղափարախոսության, թե ինչն է գաղափարախոսությունը։ Այստեղ մենք օգտագործենք ժամանակակից քաղաքական փիլիսոփա, հոլանդացի փիլիսոփա Քասմուդի սահմանումը, որը որ գաղափարախոսությունները այսպես երկու մասի էր բաժանում՝ լայն գաղափարախոսություն եւ նեղ գաղափարախոսություն։ Ուրեմն լայն գաղափարախոսությունը նա սահմանում էր որպես գաղափարների ամբողջություն, որը ունի երկու հիմնական բաղադրիչ՝ նկարագրական (դեսկրիպտիվ) եւ կարգաստեղծ (նորմատիվ)։ Այ օրինակ սոցիոլոգիան, մշակութաբանությունը, քաղաքագիտությունը անգամ իրենք հիմնականում կենտրոնանում են, իրենք կարելի ասել նկարագրական բնույթի գիտակարգեր են, որովհետև իրենք նկարագրում են, թե ինչպիսին է սոցիալական իրականությունը, կամ ինչպիսին է մշակույթը, ինչպիսին է տնտեսությունը, ինչպիսին է օրինակ հասարակության արտադրության համակարգը, իրավագիտություն բաներ, որոնք որ նկարագրում են իրականությունը։ Բայց քաղաքական փիլիսոփայությունը առանձնանում է այլ գիտակարգերից նրանով, որ ինքը ոչ միայն նկարագրում է, այլ նաև նորմ է սահմանում, կարգ է սահմանում, ասում է ոչ թե ոչ միայն ինչպիսին է հասարակական կյանքը, այլ նաև թե ինչպիսին պետք է լինի։ Հիմա գաղափարախոսությունը ցարում ու ինքը շատ կարևոր հանգուցային հասկացություն է, որը որ իր մեջ ներառում է եւ նկարագրական գաղափարներ եւ կարգաստեղծ նորմ սահմանող գաղափարներ։ Կներեք, այստեղ ինձ մոտ մի հատ խնդիր կա, այսպես, ահա, եւ նկարագրող եւ կարգ սահմանող։ Ուրեմն գաղափարախոսությունը, ցանկացած գաղափարախոսություն, ինքը պետք է նկարագրի օրինակ մարդու եւ հասարակության բնույթը, հասարակական կյանքի կազմակերպումը կամ նպատակները, դրանց վերաբերյալ ընդհանուր գաղափարների ամբողջություն պետք է տա։ Այսինքն թե ինչպես են մարդիկ ապրում, չգիտեմ, հասարակությունը ինչպես է կազմակերպված, քաղաքական կյանքը ինչպես է կազմակերպված, այնտեղ իշխանությունը օրինակ ձևավորվում է, չգիտեմ, մեծամասնության կամքով, թե ինչ որ արժանավորներն են որոշում, թե բռնությամբ է զարթում եւ այլ։ Բայց սրանից բացի գաղափարախոսությունը, լայն գաղափարախոսությունը, այսինքն ինքը պետք է ունենա նաեւ կարգաստեղծ բնույթ, այսինքն ասի թե ոչ միայն ինչպիսինն է, այլ թե ինչպես պետք է լինի։ Ուրեմն նկարագրական, օրինակ կարելի է նկարագրել, ինչպես արդեն նշեցի, օրինակ սոցիոմշակութային վիճակը, սոցիալ-քաղաքական վիճակը կամ սոցիալ-տնտեսական վիճակը, այստեղ ես սլայդերում այսպես ներկայացրել եմ։ Ու հիմնական այդ հարցերը, որոնց որ պետք է պատասխանի, պետք է նաև ինքը փիլիսոփայական պատասխաններ, կանխագրություններ ունենա, թե ինքը ընդհանրապես ինքը ինչպես է սահմանում մարդուն, ինչպես է սահմանում հասարակությունը, ինչպես են մարդիկ փոխհարաբերվում իրար հետ տվյալ հասարակությունում եւ այլ։ Ուրեմն նեղ գաղափարախոսությունը լայն գաղափարախոսությունից այս առումով տարբերվում է նրանով, որ ինքը միայն դեսկրիպտիվ է, նկարագրում։ Այսինքն այն կարգաստեղծ բաղադրիչը, որը որ ունի լայն գաղափարախոսությունը, նեղ գաղափարախոսությունը չունի։ Կարգաստեղծ բաղադրիչի մեջ են լինում, օրինակ թե ինչպես է պետք կազմակերպել հասարակական կյանքը, ինչպես կառուցել արդար հասարակարգ, ինչպես ձևավորել օրինական լեգիտիմ իշխանություն, կամ հասարակությունը ինչպես դարձնել ավելի բարեկեցիկ, ավելի լավը եւ այլ։ Ու լայն գաղափարախոսությունների օրինակներ են, ասենք ես երևի թե ինձ թվում է հայտնի, օրինակ լիբերալիզմ, որը որ հայերեն ազատականություն, կոմունիզմ, հայերեն համայնավարություն, սոցիալիզմ, ընկերվարություն, հայերեն էգալիտարիզմ, հավասարություն, կամ նույնիսկ նացիոնալիզմը, ինքը ազգայնականություն, ինքն էլ լայն գաղափարախոսության օրինակ։ Ինչի համար են լայն գաղափարախոսության օրինակներ, որովհետև այս բոլոր գաղափարախոսական տեսությունները կամ քաղաքական փիլիսոփայական բոլոր տեսությունները, իրենք ոչ միայն նկարագրում են իրականությունը, այլ նաև իրենք ասում են, թե ինչպեսին պետք է լինի այդ իրականությունը, այդ իրականությունը օրինակ, ինչպես պետք է բաշխման ռեսուրսները, այդ իրականությունում արդարության մասին պատկերացումները ինչպեսին պետք է լինեն, կամ ինչպես պետք է այդ սոցիալական իրականությունում ինչպես պետք է ձևավորվի օրինական լեգիտիմ իշխանություն, կամ հասարակության, հասարակական կյանքի բարեկեցությունը ինչպես պետք է սահմանվի եւ այլ։ Լիբերալիզմը իր պատասխաններն, ազատականությունը իր պատասխանները, կոմունիզմ համայնավարությունը իր պատասխանները, սոցիալիզմ ինկերվարությունը իր պատասխանները, էգալիտարիզմը իր պատասխանները եւ այլ, նացիոնալիզմը իր պատասխանները, հա։ Սրանից զատ, բայց կա նաեւ նեղ գաղափարախոսություններ, նեղ գաղափարախոսությունները էլի այդ ընդհանրապես եթե ասենք իզմ, արդեն մենք նկատի ունենք քաղաքական փիլիսոփայությունում այս գաղափարախոսությունը, ասենք իզմ, եթե մի բան իզմով է ավարտում քաղաքական փիլիսոփայության համատեքստում, ինքը արդեն գաղափարախոսություն։ Տարբերությունները թե ինքը լայն է, թե նեղ։ Նեղ գաղափարախոսությունների դեպքում այդ կարգաստեղծ բաղադրիչը չկա, բացակայում է։
ինչպիսի իզմեր կան, որտեղ որ չկա այդ նեղ կարկաստեղ զբաղադրիչը, օրինակ պոպուլիզմը եւ ցինիզմը։ Հիմա արդեն առադարձանք, հասանք մեր պրոբլեմին։ Ես ես ուղղակի փորձեցի այսպես ամփոփ ներկայացնել, թե ինչ է քաղաքական փիլիսոփայությունը, այնտեղ ոնց են քննիր գտնում։ Հասկացանք, որ գաղափարախոսությունը ինչ կարևոր հանգուցային նշանակություն ունի քաղաքական փիլիսոփայության համատեքստում, ու երբ որ, օրինակ, քաղաքական փիլիսոփան, ասենք կամ քաղաքական փիլիսոփայությամբ զբաղվող մասնագետ, օրինակ ես, երբ որ տեսնում եմ, երբ որ ասենք դիտարկում եմ պարզապես իմ զուտ իմ ճանաչողական գործիքներով, բանականությամբ դիտարկման գործիքներով, եւ որ ես տեսնում եմ, որ քաղաքական կյանքում այս այդ արիստոտելյան սահմանման քաղաքական կյանքում, ուրեմն գաղափարախոսությունների, օրինակ, պայքար չկա, կամ գաղափարախոսությունների, գաղափարների կյանքի վերաձևման մասին գաղափարների պայքար չկա, բախում չկա, երկխոսություն, դիսկուրս չկա, ես ասում եմ, սա արդեն պրոբլեմայի վիճակ է, որը ենթակա է ուսումնասիրության, որովհետև ես տեսնում եմ, թե ինչպիսին պետք է լինին այդ գաղափարախոսության քաղաքականությունը, պետք է լինի օրինակ գաղափարախոսությունների բախման ինչ որ դաշտ, եթե ça հաթարված է, իմ համար արդեն սա խնդիր է, ու ինձ համար որպես քաղաքական փիլիսոփ, սա արդեն պրոբլեմ է, ես արդեն այստեղ տեսնում եմ պրոբլեմ, որը որ ենթակա է հետազոտության։ Սրա հետ կապված պոպուլիզմի եւ ցինիզմի սահմանման հետ կապված, ես վերջին 1 տարվա ընթացքում մի քիչ ավել նույնիսկ, ինչ 2018 թվականից էլի սկսած, եւ հոդվածներ եմ գրել, եւ բանախոսություններ եմ ունեցել տարբեր տեղեր, ես հիմա փորձեմ այս պրոբլեմի հետ կապված ներկայացնել, թե ինչպես է տեղի ունեցել այդ ամբողջ process-ը։ Նախ վերջում նաև կներկայացնեմ մեթոդներ, մի երկու մեթոդի մասին կխոսենք, այն կոչվում է content բովանդակության վերլուծություն եւ content analysis եւ համատեքստ context analysis։ Սրանով նաև դուք կպարզեք, թե օրինակ տեքստում կամ քաղաքական գործի ելույթ կամ քաղաքական գործիչը ինքը ինքը պոպուլիստ է, ցինիկ է եւ այլն, ոնց կարելի է դա պարզել։ Սա բաց խնդիր է, բաց խնդիր է իրականում, միանշանակ պատասխան սրա հետ կապված չկա, բայց այն ինչ որ հայտնի է, ես հիմա ձեզ ներկայացնեմ, հետո բաց խնդիրը կներկայացնեմ։ Ուրեմն, ինչպես ենք սահմանում օրինակ պոպուլիզմ, հա, պոպուլիզմ բառն ենք ու այդ պոպուլիս բառն է ժողովուրդը նշանակում, ու էլի մենք Քասմուդին ենք առադառնում, ես եթե պետք է, եթե ձեզ դարձի պրոբլեմ, ես առանձին Քասմուդի մասին առանձին ուտել ձեզ կուարկեմ։ Ինչպես ենք սահմանում օրինակ պոպուլիզմ, ինչպես է Քասմուդը սահմանում պոպուլիզմ, ինքը ասում է, որ պոպուլիստական են բոլոր այն տեքստերը կամ պոպուլիստական կարելի է որակել քաղաքական գործերի բոլոր այն ելույթները եւ գրավոր եւ բանավոր եւ այլն, որոնք որ հետեւյալ այսպես մի քանի, այսպես կետերով մի քանի առանձնահատկություններն ունեն։ Առաջինը դա հետեւյալը՝ միջ դուևորը, խեղճ ժողովուրդ եւ կորոմպացված էլիտա, եւ որ սրանք հակադրում են իրեն։ Եվ որ կա այս հակադրությունը, եւ որ քաղաքական գործի տեքստում կա այս հակադրությունը, մենք արդեն գործ ունենք պոպուլիստական տեքստի հետ կամ պոպուլիստական բաղադրիչ ունեցող տեքստի։ Հարկ է նկատել, որ այստեղ շատ կարևոր է, որ երբ որ սահմանում ենք այս մի բանը պոպուլիստական է, թե ցինիկ է կամ չգիտեմ, այլ ներ գաղափարախոսության, երբ որ փորձում ենք սահմանել, միշտ պետք է հաշվի առնել համատեքստը։ Օրինակ, ի՞նչ համատեքստում է սա պոպուլիզմ, հա, ի՞նչ համատեքստ, որովհետև մի բանը կարող է մի սոցիալական իրականությունը, մի քաղաքական փիլիսոփայական քաղաքական համատեքստում լինել պոպուլիստական, մեկ ուրիշ դեպքում չլինել պոպուլիստական։ Օրինակ, եւ որ, չգիտեմ, օրինակ պայմանական պատյասի, եւ որ դուք միջնադարյան, ասենք 12-13-րդ դարի միատվորից է իտալական դժուցյան հպատակ եք, ու եւ որ այնտեղ գնաք խոսեք օրինակ մարդու իրավունքներից կամ մարդու մարդկանց հավասարությունից, ձեր խոսքը ամենայն հավանականությամբ մեծամասնության կողմից կդիտվի որպես պոպուլիստական, ժողովրդա հաճո, անհետ մի բան, բայց երբ որ մարդու իրավունքներից, մարդկանց հավասարությունից խոսեք օրինակ ժամանակի ժողովրդավարական հասարակություններում, արդեն ձեր խոսքը չի դիտի որպես պոպուլիստական, այլ ինքը կհամարվի ռացիոնալ դիսկուրսի երկխոսության մաս։ Սրա մասին ինձ մի քիչ հետո ես ավելի մանրամասն կանադառնամ, ես պարզապես այն հարցը կանխատեսելով, թե
Օրինակ արդյոք միշտ է այսպես, չէ, միշտ չի այսպես։ Եվ որ մենք ժողովրդավարություն ենք կառուցում, եւ որ մենք ժողովրդավարություն կառուցելուց նաեւ հեվում ենք նաեւ այն գաղափարի վրա, որ օրինակ մարդկանց լիբերալ անազատական գաղափարի վրա, որ մարդկանց գաղափարները, կյանքի մասին պատկերացումները, արժանապատկերը կարող են տարբերվել ու այդ տարբերման այդ տարբերությունը սա նորմալ է, որ չի կարող ունենալ օրինակ միասնական, մեծամասնական, չգիտեմ, ինչ որ մոտեցումի հատ որևիցե հարցի հետ կապված, այ սրա համատեքստում, եւ որ մենք հակադրում ենք քեր ժողովուրդ եւ կորում բացված էլիտա, արդեն ինքը դառնում է պոպուլիստական, որովհետեւ սա ժողովրդը աճ է, մարդկանց համար սա այս համատեքստում հաճելի է լսելը, բայց ինքը իրականությունից իրականում կտրված է։ Կամ պոպուլիստական է այն տեքստը, որը որ քաղաքականությունը հավասարեցնում է համընդհանուր կամքի արտահայտման։ Այն որ ասում են, սա համընդհանուր կամք կա մի հատ որևիցե։ Միջդեռ սա հարց է, օրինակ կա համընդհանուր կամք թե չկա։ Օրինակ ի՞նչ է նշանակում համընդհանուր կամք։ Կարող եք օրինակ մի հատ որևիցե երևույթի հետ կապված, ցանկացած երևույթի հետ կապված գտնել, որ սա համընդհանուրի կամք է։ Բաց այդ լասը, այս մի հատ երևույթի հետ կապված սա համընդհանուրի կամք է կամ համընդհանուրի կարծիքն է երևույթի հետ կապված։ Մի այսպիսի սոցիոլոգ, փիլիսոփակար, Պիեր Բուրդյե, ֆրանսիացի 20-րդ դարի երկրորդ կեսնի շատ հայտնի է։ Ուրեմն մի այդպիսի ժամանակին մի այդպիսի հոդված է հրապարակել, որը որ այսպես էր վերնագրել, հանրային կարծիք գոյություն չունի։ Ունա իր այդ հոդվածում, ես առաջում ավելացնելով ես կուղարկեմ այդ հոդվածը։ Ունա իր այդ հոդվածում հիմնավորում էր, որ թե ոնց են սոցիոլոգիական հարցումները իրականում ոնց է, ոչ թե ներկայացնում են հանրային կարծիքը, այլ հակառակ իրենք կոնսերվացնում են, իրենք ստեղծում են հանրային կարծիք։ Այսինքն, որ դու հարց տվողը, հարցազրույցավարը կամ այդ, չգիտեմ, այդ հարցդատիկ կազմողը, ինքը հարցը ձևակերպում է, որը ունի երկու պատասխան կամ երեք կամ 10 պատասխան, ինքը արդեն իսկ իր պատասխանները ներկայացնում են այդտեղ, այդ հարցաթերթիկում կամ այդ հարցազրույցի ընթացքում, ու հարցազրույց անցնողը նա արդեն պետք է պարզապես ընտրի, թե ինքը այդ իրենից հարցազրույց վերցնողի որ գաղափարն է կիսում կամ որ այսինքն իր մոտեցումը հնարավոր չէ, որտեղ եթե ամեն մեկի մոտեցումը տաբեր հարցերի հետ կապած վերցնենք, ոչ տեսականորեն, ոչ գործնականում սա հնարավոր չի ամբողջացնել, որքան մարդ, այնքան տարբեր կարծիքներ, ընդհանուր մի հատ որևիցե երևույթի հետ կապած կարող են մարդկանց պատկերացումները համընկնել, բայց համընդհանուր կամք, համընդհանուր կարծիք մի հատ որևիցե, ասես, բոլորը սա ենք ցանկանում, սա ժամանակի ժողովրդավարական, լիբերալ ժողովրդավարական տեսակունից ինքը բանը համարում է որպես պոպուլիստական։ Սրան հակադրվում է ցինիզմը։ Ցինիզմը նույնպես ներգաղափարախոսություն է, որը որ ինչի ենք ներգաղափարախոսություն, որովհետև ինչպես որ պոպուլիզմը, այնպես էլ ցինիզմը ինքը դեսկրիպտիվ է, այն այսինքն ինքը ներկայացնում է իրականությունը։ Պոպուլիզմը ասում է, որ կա խեղ ժողովուրդ ու կա կոռումպացված էլիտա։ Կասում է, որ քաղաքականությունը համընդհանուր կամքի արտահայտումն է ու մի շարքելի բաղադրիչներ կան, այսպես ընդհանուրն է, առավել ընդհանուրն է ներկայացրել։ Ցինիզմը նույնպես նկարագրում է միայն դեսկրիպտիվ դատողություններ անում իրականության մասին, բայց չի սահմանում նոր, չի ասում թե ինչպես պետք է լինի, եւ պոպուլիստն էլ չի ասում թե ինչպես պետք է լինի, դրա պատասխանը չի տալիս։ Ցինիզմի դեպքում մի քիչ կտրականապես տարբերվում է պոպուլիզմից, այնտեղ հասարակությունը հավասարացվում է ոչ թե այսպես միատար ամբողջությամբ, ինչ որ պոպուլիզմի դեպքում է, ասենք ժողովուրդ բան եւ այլն, կամ տարբեր այսպես ընդհանրացնող ազգացներով, այլ այնտեղ էլ արդեն լրիվ հակառակ ծայրահեղությունն է, որտեղ որ ասում են, որ հասարակությունը դա սեփական շահ հետապնդող անհատների համագումար է, ու չի կարող ունենալ մի հատ որևիցե երևույթի հետ կապված ընդհանուր մոտեցում, ընդհանուր ինչ որ կարծիք կամ ընդհանուր շահ, կան առանձին մարտիկ, առանձին անհատներ, որոնք հետապնդում են իրենց առանձին շահերը, ու հասարակությունը պարզապես հանրագումար է այդ առանձին շահերը հետապնդող մարտկանց։ Ցինիկները քաղաքական դաշտը հավասարեցնում են անտարբեր մեծամասնություն գումարած ակտիվ փոքրամասնություն։ Այստեղ արդեն գաղափարախոսությունը ենք դարձնում են որպես գործիք։ Ասում են ոչ մի ցինիկ այն տեքստը, որտեղ որ ներկայացված է, որ իրականում կան փոքր ակտիվ խմբեր, որոնք որ մանիպուլացնում են մեծամասնությանը ու կա пассив խմբ, մեծամասնություն։ Այդ մեծամասնությունը ինքը пассив է, ինքը ակտիվ չի քաղաքականության մեջ, ինքը պարզապես ենթակա է այսպես մանիպուլացման եւ ուղղորդման։ Ու այդ ակտիվ փոքրամասնությունները, որոնք որ ավելի կազմակերպված են, դիտակցում են իրենց նեղազնական շահը, իրենք միշտ այդ մեծամասնությանը, անտարբեր մեծամասնությանը, նրանց հույզերը ուղղորդելով
նրանց ուղղորդելով, նրանց կառավարելով ըստ էության իրացնում են իրենց նեղ անձնական խմբային շահերը գաղափարախոսություն օգտագործելով որպես գործիք։ Ըստ էության, օրինակ ցինիկ տեքստ, ցինիզմով լցված կամ ցինիզմով ընդագրվող քաղաքական տեքստում այնտեղ տարբերություն չկա, թե օրինակ մարդը կամ առանձին քաղաքական խումբը ինքը հանդես է գալիս լիբերալիզմի, կոմունիզմի, նացիոնալիզմի թե այլ իզմի դիրքերից, որովհետև ցինիզմը այս ամբողջը քաղաքապարախությունը դիտարկում է որպես գործիք, գործիք, ասենք իշխանության հասնելու համար կամ ինչ որ բիզնես շահերտապնդելու համար կամ այլև այլ շահերտապնդելու համար, սակայն ոչ երբեք արիստոտելյան սահմանամբ հասարակական կյանքի բարելավման, բարեկեցության ապահովման, երջանիկ հասարակության, արդարհասարակության ստեղծման համար։ Այսինքն սկզբունքորեն եւ պոպուլիզմը եւ բանը ցինիզմը իրենք երկուսն էլ հակաքաղաքական, հակաքաղաքական փիլիսոփայական դիսկուրսներ են կամ ներգաղափարախոսություններ են, որոնք որ ժխտում են այդ երկխոսության կամ ընդհանրապես հասարակությունը ավելի լավը դարձնելու նորմատիվ, կարգաստեղծ բաղադրիչը։ Այսինքն իրենք ասում են, իրականությունը նկարագրում են, բայց չեն ասում, թե ինչպեսին պետք է լինի, չեն ասում ոնց վերաձևենք, ոնց փոխենք։ Հիմա, եթե ունենք այդպիսի խնդրեմ, կա ասենք քաղաքական փիլիսոփայությամբ զբաղվող մարդը, եւ որ տեսնում է, որ այդպիսի խնդիր կա, եւ որ տեսնում է, որ առավել հաճախակիանում են հասարակական կյանքում պոպուլիստական, ցինիկ կամ այլ ներգաղափարախոսական տեքստերը, ինքը այնտեղ տեսնում է խնդրեմ։ Իսկ որ հաճախակիան ո՞նց իմանաց, որ հաճախակիանում են, հա, երկու մեթոդ եմ էստեղ էս առանձնացրել, դա մեկը բովանդակության վերլուծությունն է, դա կոնտենտ անալիզն է, որի ուսումնասիրության առարկան տեքստի կամ հաղորդակցության բովանդակությունն է եւ համատեքստի վերլուծությունը, կոնտեքստ անալիզը, հա, նպատակը դրա գրավոր, բանավոր կամ այլ նշանային տեքստի համատեքստի վերլուծությունը։ Ուրեմն իրականում կոնտենտ անալիզի հետ կապված սա շատ մի հատ առանձին բարդ մանրամասն թեմա է, սրա հետ կապված էլի հավելվածներով ես ձեզ առանձին յուտ կուարկեմ, բանկանեք, կդիտեք հենց հայերեն կան, ես հիմա մոռացել եմ թե ով էր կոնկրետ բանախոսը, բայց հետարքի լավ նյութեր կան։ Ինչ է կոնտենտ անալիզը, ինքը առաջին երկրորդ համաշխարհային պատերազմներից առաջին կիրառությունը ժամանակահատվածում էր 20-րդ դարի սկզբից սկսեց կիրառվել, էլի դրագդորների կողմից, որոնք որ փորձում էին պարզել, թե օրինակ զուտ տեքստերը, զուտ առանձին վերցված տեքստը, տեքստի վերլուծան կամ դա կոչվում է որակական կոնտենտ անալիզ, կներեք ես մի քիչ առաջ անգամ, ուրեմն կա որակական եւ քանական կոնտենտ անալիզ, որակականի դեպքում առանձին տեքստներ ուսումնասիրում, քանականի դեպքում միևնույն գործի կողմից երկար ժամանակահատվածի ընթացքում տեքստերի համատական վերլուծումը, բայց հրա վրա այդքան պետք չի խորանալ, զուտ իդեալ սայթ է, ինչպես են անում բովանդակության վերլուծություն։ Վերցնում ես բանալի բառեր կամ բանալի իմաստներ, վերցնում ես տեքստը, հա, ասենք քաղաքական գործի տեքստը կամ չգիտեմ, այլ հրապարակային պետական գործի տեքստը, ու այդ բանալի բառերով, բանալի հասկացություններով, իմաստ ունեցող բանալի բառերով, հասկացություններով փորձում ես պարզել, թե որքան հաճախ է այս քաղաքական գործիչը կամ այս հրապարակային պետական կամ այլև հրապարակային ընդհանրացում գործիչը որքան հաճախ է այդ հասկացությունները, այդ իմաստները կիրառում իր տեքստում, հա, պոպուլիզմի դեպքում օրինակ, ասենք եթե վերցնում ես բանալի բառ, ասենք ղերջ ժողովուրդ կամ գիտեմ կորոմպացված էլիտա կամ ինչ որ մի հատ այլ յուրաքանչյուր մշակույթ առանձին ամեն մի համայնք կամ մշակույթ, այնտեղ մի քիչ ղերջ ժողովրդի մասին հասկացությունները, պատկերացումները բառերը զուտ այնպես այլ է, զուտ թարգմանությամբ այդպես չես կարող առաջնորդվել, պետք է մի քիչ մշակութաբանական վերլուծություն իրականացնես, լեզվաբանական մշակութաբանական վերլուծություն իրականացնես, որպեսզի պարզես, թե այս մարդիկ այս հասարակությունում խեղճ ժողովրդի ինչ հոմանիշներ կան կամ ինչպես են այս մարդիկ խեղճ ժողովրդը սահման։ Վերցնում ես բանալի բառը եւ պարզապես կատարում ես, փնտրում ես տեքստի մեջ, թե մարդը քանի անգամ է ու ինչ իմաստներով է օգտագործում այս բանալի բառը, այս հասկացությունը, հա, եթե տեքստում պայմանական ասած ասենք, եթե հաճախակի է հանդիպում, հաճախակին թող լինի, սա խիստ այս հետ կապված, օրինակ արդեն թե որքան է, որքանից հետո համարում հաճախակի, սա խիստ այսպես սուբյեկտիվ, ինքը բաց հարց է, ու ընդհանրապես այս նաև մի քիչ փիլիսոփայական հարց է, բազումը 3-ից ավել 1, 2 եւ 3,
արդեն բազում է, եթե 3 անգամից ավել արդեն բազում է, բայց պայմանական, եթե ինտուիտիվ կերպով տեսնում եք, որ հաճախակի է հանդիպում այդ հասկացությունը, ուրեմն տեքստը պոպուլիստական կարելի է որակել։ Եթե հաճախակի է հանդիպում, օրինակ, չգիտեմ, մեծամասնության նկատմամբ առհամարական, սա էլի մաս ժողովրդավարության, ժողովրդավարական քաղաքական համատեքստում, օրինակ, մեծամասնության նկատմամբ առհամարական վերաբերմունք, ասենք, չգիտեմ, զոմբիներ, ասենք, նախիր, ռեժիմի ստրուկ եւ այլն, ուրեմն սա արդեն երկրորդն է, ցինիկ, ցինիզմ է։ Սա բովանդակության կոնտենտ անալիզն, ինքը շատ իրականում բարդ, բազմաչափ, բազմակողմանի, այսպես վերլուծության մեթոդ է, որը սա զուտ ես շատ պարզ ներկայացրեցի, որքան հնարավոր էր, բայց եթե ուզում ենք խորանալ, այնտեղ բազմաթիվ խորանալու տեղ, եթե ուզում ենք գիտությամբ զբաղվել, հատկապես սոցիալական գիտությամբ, կոնտենտ անալիզի մասին դուք պետք է իմանաք պարտադիր կերպով։ Սրա հետ կապված հետագայում, եթե որոշեք, որ ամեն դեպքում ձեզ հետազոտություն է պետք իրական, ինչ որ մի հատ պրոբլեմ վերցնեք, որը փորձեք հետազոտել, հետո միշտ հնարավորություն կա այդ կապվելու, կապվեք կամ ուղղակի ինձ հետ կապվեք, կամ Վիկտորիա միջոցով կարող եք կապվել, ես ձեզ գործիքները կտամ, թե ինչպես է պետք, ասենք, հենց բովանդակության վերլուծություն իրականացնել կամ ինչ հեղինակներ կարդալ, որտեղից սկսել։ Լավ, ասենք առաջ։ Ուրեմն երկրորդը դա համատեքստի վերլուծումն է, կոնտեքստ անալիզն է։ Սա մի քիչ ավելի բարդ է, կոնտեքստ անալիզը, ինչի համար, որովհետև շատ եթե տեքստը, օրինակ, տրված է, ուտես տպագիր է, որ ֆիզիկապես քո աչքի առաջ է տեքստը, ապա համատեքստը միշտ դա պետք է կռահել, պետք է հասկանա։ Ինտուիտիվ կերպով կամ չգիտեմ, բանականությամբ այդպես դնել, մտածել, փորձել հասկանալ տեքստի համատեքստը։ Մի տեքստը նույն տեքստը, նույն ելույթը տարբեր քաղաքական, սոցիալական համատեքստերում կարող է լրի տարբեր նշանակություն ունենալ, հա, այստեղ պետք է համատեքստը բարձել։ Ո՞նց օրինակ համատեքստը բարձել։ Համատեքստը բարձելու համար պետք է պարզապես էլի սոցիալական գիտություններով կիրառվող դիտարկման մեթոդն օգտագործել։ Պարզապես դիտարկում եք քաղաքական process-ները, քաղաքական սոցիալական process-ները։ Դիտարկում եք մեդիան, քաղաքական գործիչների ելույթները, առանձին իրադարձություններ, սա էլի մի ամբողջ կոմպլեքս բարդ համակողմանի վերլուծում պահանջող գործընթաց է, որը իրականացնել համատեքստի վերլուծում իրականացնելիս, կոնտեքստը վերլուծելիս, տեքստ եւ համատեքստ։ Համատեքստը դա այն միջավայրն է, տվյալ դեպքում սոցիալական գիտությունների մասին են խոսում, այն սոցիալական միջավայրն է կամ սոցիալ-քաղաքական միջավայրն է, որի պայմաններում, որի ժամանակ օգտագիրառվում է կամ այդ տեքստը, այդ ելույթը, այդ անգամ իրադարձությունը, հա, տեքստ կարելի անվանել այն ամենը, ինչ որ ունի այսպես տեղեկություն։ Լինի դա գրավոր թե բանավոր, իհարկե չէ։ Սա այս երկու գործիքներն են, օրինակ սրանք ցինիզմի եւ պոպուլիզմի բացահայտման համար, երկու գործու քաղաքական փիլիսոփայի համար, քաղաքական փիլիսոփայության տեսանկյունից իրենք շատ լավ գործիքներ են այս երևույթները բացահայտելու համար։ Մեկը դա ու տեքստն է ուսումնասիրում, ու եթե քանական, եթե ուզում ես տեքստը որակել, օրինակ, ցինիկ տեքստա թե պոպուլիստական, առանձին տեքստն է ուսումնասիրում։ Եթե ուզում ես քաղաքական գործին որակել, սա ինքը պոպուլիստա թե ցինիկա, ինչ որ X ժամանակահատված ես վերցնում, ասենք կես տարի, ու այդ կես տարվա ընթացքում իր ելույթներում փորձում ես ծածել, թե ինքը այդ բանալի հասկացությունները, այդ հակադրումները, դիխոտոմիա, հակադրումները ինքը ինչքան որքան անգամ է օգտագործել իր ելույթներում, իր խոսքում, իր տեքստերում։ Հա, եթե օրինակ էլ X մի հատ քանակ ես վերցնում, ասենք 5 անգամ, իսկ 10 անգամ ցավը, դա արդեն սուբյեկտիվ է։ Ուրեմն այդ մարդուն կարելի է վերակել որպես պոպուլիստ կամ ցինիկ, կամ տեքստը վերակել արդեն առանձին պոպուլիստ կամ ցինիկ։ Համատեքստի վերլուծում, եթե ասում ես, ի՞նչ համատեքստում, օրինակ ժողովրդավարական ազդական, չգիտեմ, ինչ որ այս իրադարձությունների, որ ուզում են ժողովրդավարական պետություն կառուցել, ես ի՞նչ համատեքստում է այս հասկացությունները այս իմաստներով օգտագործել, ուրեմն կարելի է նրա տեքստը կամ նրա խոսքը կամ այդ քաղաքական գործին որակել որպես պոպուլիստ կամ ցինիկ։ Սա ի միջերս բաց հարց է։ Այն թե ինչ է պոպուլիզմը կամ ցինիզմը, սա արդեն էս ուսումնասիրված է, կարող է բազմաթիվ դեր գտնես սրա հետ կապված, բայց թե ոնց բացահայտենք, սա արդեն բաց է, բաց հարց է։ Եթե ուզում եք ինչ-որ մեկի մոտ ցանկություն կամ այդ թեման խորանալ, ես խորանալու եմ այսպես թե այնպես, կապվեք, կարող են ինչ-որ օգտակար խորհուրդներ տամ կամ համատեղ աշխատանքի հնարավորություն կարող լինել, եթե ընդհանուր հետաքրություններ ունենանք, ընդհանուր այսպես
եզեր գտնենք համատեղ աշխատանքի։ Լավ, ես մի հատ ու առաջ անցնենք, մի հատ էլ օրինակ ունեմ լրագրությունից բերեմ, սա քաղաքական փիլիսոփայությունից է։ Հիմա լրագրությունից ոնց հասկանանք, թե պրոբլեմը արդյական է, թե չէ։ Ուրեմն լրագրությունը ինքը շատ ֆունկցիաներ ունի, բազմաթիվ ֆունկցիաներ, այնտեղ սկսած միջև տեղեկատվության հավաքագրման, ներկայացման, պրոպագանդիստական, ասենք հարուստական, չգիտեմ, անկախտատեսական, տարբեր ֆունկցիաներ ունի։ Բայց ես վերցրել եմ լրագրությունը իր ամենահիմնական ֆունկցիա, որը որ սահմանել եմ այդպես, լրագրությունը դա տեղեկատվության հավաքագրմանը, այսօր տարածխալը։ Տեղեկատվության հավաքագրմանը մշակման ու տարածման ուղղված գործունեություն է։ Ու ըստ էության լրագրությունը գործունի ինչ է, տեղեկույթի հետ, ինֆորմացիայի տեղեկույթի հետ գործունի։ Իսկ տեղեկությունը ինչ է ընդհանրապես, հա ինքը ինչպես է արտահայտվում։ Ինքը նախ դատողությունը։ Դատողությունները կարող են լինել իմաստ ունեցող ու անիմաստ։ Սա արդեն մի քիչ իմաստաբանությունից է, լին բոլոր տեղանից հասկանում։ Դատողությունները իմաստ ունեցող ու անիմաստ կարող են լինել։ Իմաստ ունենալ դատողությունները, որոնք որ կարող են լինել ճիշտ կամ սխալ։ Ոնց ենք սահմանում դատողությունը ինքը ճիշտ է թե չէ, գործ ունենք տեղեկատվության թե ապատեղեկատվության հետ։ Շատ իրականում կարող է շատ պարզ թվալ, բայց իրականում սա պարզ պրոբլեմ չի, իմացաբանության համար դա միջև հիմա բաց պրոբլեմ է, թե ինչպես ենք սահմանում ճշմարտությունը։ Արիստոտելի մոտեցումն եմ ես վերցրել, ճշմարտության սահմանման տարբեր տեսություններ կան ժողովուրդ։ Կա այնտեղ կորեսպոնդենցիայի, որը որ հայերեն համապատասխանության սկզբում կամ տեսություն։ Կա այնտեղ կոհերենցիայի, անհակասականության սկզբում, պրագմատիզմի, գործնականության սկզբում եւ այլն, բազմաթիվ սկզբունքներ կա։ Այսօր ամենատարածվածը, որպեսի ձեզ մոտ էլ նաեւ շատ այսպես մտքերը ձեր չխառնեմ, ամենատարածվածը ու ինչին որ բոլորս հավատում ենք ըստ էության, սա այն է, եւ որ դատողությունը ճշմարիտ է այն դեպքում, երբ որ ինքը համապատասխանում է օբյեկտիվ իրականության, այսինքն եթե մի բան կա իրականում, մենք Արիստոտելը սահմանում է այստեղ ներկայացված։ Եթե կա մի բան իրականում, մենք ասում ենք, որ այն կա, եթե չկա, որ մենք ասում ենք, այդ բանը չկա, ուրեմն մենք ճիշտ ենք ասում։ Այսինքն եթե մեր դատողությունը համընկնում է, համապատասխանում է օբյեկտիվ իրականությանը, ուրեմն ինքը ճշմարիտ դատողություն է։ Եթե չի համապատասխանում, ուրեմն ինքը սխալ դատողություն է, կեղծ դատողություն է։ Կեղծն էլ իր հերթին լինում է սխալ կամ սուտ, մի խոսքով շատ այսպես շխորանանք էս փիլիսոփայական եզրաբանության մեջ, իմացաբանական փիլիսոփայական եզրաբանության մեջ պարզապես նշենք, որ ուրեմն սահմանենք այդպես ճշմարտությունը, հա, ճշմարիտ է, ճշմարիտ կարող ունի մեն դատողությունը եւ դատողությունները, եւ դատողությունները ճշմարիտ են այն դեպքում, երբ որ համապատասխանում են օբյեկտիվ իրականության։ Ցանկացած դատողություն, տեքստ, ինֆորմացիա, որը որ չի համապատասխանում օբյեկտիվ իրականությանը, սա արդեն կեղծ տեղեկություն է, կեղծ դատողություն է, հա։ Այստեղ դու կարծ կարող եք տալ օրինակ, թե լավ ո՞նց ենք սահմանում օբյեկտիվ իրականություն, օրինակ ո՞նց ենք հասկանում, թե մի բան օբյեկտիվորեն մեզանից անկախ, հանգամ ինքը իրապես դա փաստ է, իրապես դա այդպես է, թե չէ, որ միշտ ցանկացած փաստ մենք մեկտաբանում ենք, մեկտաբանության տեսքով ենք հանդես գալիս։ Սա շատ խորը մի առնվազն մեկ տարի դասընթաց պահանջող հարց է, որը որ ես չեմ ուզենա այդ ուղղությամբ գնալ, որովհետև միևնույն է, մենք չենք հարցիների այդ հարցին պատասխանել, հա, ուղղակի ընդհանուր տարբերակ ընդունենք որպես իգիտություն, բաց հարց է, դրա համար չեմ ուզում առաջանալ։ Ճշմարիտ այն դատողությունը կամ այն տեքստը կամ այն տեղեկությունը, որը որ համապատասխանում է օբյեկտիվ իրականության, այսպես ճշմարիտ դատողությունը, իրականությունը, այստեղ ցա ներկայացրեցի, իսկ ապա տեղեկատվությունը ինքը տեքստը, որի բովանդակությունը չի համապատասխանում իրականության։ Հա, եթե ամենաբան տարբերակը սահմանման տարբերակը սա, ապա տեղեկատվություն տեքստը իր բովանդակությունը իրականությանը չի համապատասխանում։ Դրանից այլ, այստեղ եթե շատ խիստ հետևողական իմացաբան փիլիսոփա լինեք, կարող եք օրինակ սրա հետ կապած լինել վիճելի մեջ, բայց լավ, եթե հարցը լինի սրա հետ հարցերով, որ ես առանձին կպատասխանեմ սրա հետ կապած։ Ուրեմն ո՞նց դուք ենք ապա տեղեկատվություն։ Շատ կարևոր է, օրինակ, այս վերջին 1 տարվա ընթացքում մենք դժբախտություն ունեցանք երկու շատ մեծ դեպատրիազմ, ընդհանրապես անհամատելի մի ողբերգություն էր, ցանկացած ողբերգության հետ, այդ մարդկային կորուստներ, տարածքային հայրենազրկում շատ դերի համար, մեծ շատ էր, որնա մեր բոլոր ամբողջ ժողովրդի համար, ուղղակի այնպես բուն շատ մարդիկ ուղղակի այնպես իրենք անմիջապես գործուեցին իրենց տուն, տեղ եղան, մեծ ողբերգություն, եւ համաճարակը, որը որ
այդ ծավալի չէր հաստատ համատելու չի պատերազմի այդ, բայց նույնպես մեծ ողբերգություն ու որքան ողբերգության այսպես հասարսու է ողբերգությունը, այնքան շատ էին մարդկանց էմոցիաները ու այնքան շատ էր ապատեղեկատվությունը։ Ոնց դուք ես ապատեղեկատվությունը օրինակ մեդիատիրույթում։ Սա համար մեդիա մասնագետները, մեդիա փորձագետները ավելի կոնկրետ կարող են պատասխանել, բայց որպես սոցիալական փիլիսոփայության տեսանկյունից մի քանի կիրառական բան ամեն դեպքում կարելի է ասել ու փորձել դա հենց իմացաբանական սոցիալ-փիլիսոփայական տեսանկյունից հիմնավորել։ Ուրեմն ես ձեզ մի քանի բան միանգամից նշեմ, լավ սայդ։ Ուրեմն ամենակարևոր բանը, որը որ ոչ միայն մեդիա տիրույթում, այլ նաև օրինակ գիտական, սոցիալական, գիտական բոլոր սոցիալական գիտությամբ զբաղվող, նաև ընդհանրապես այս գիտությամբ զբաղվող մարդիկ անում են դա միշտ առաջինն է, եթե գլինի դա թերթում, լրագրության կամ չի ներջոր մի հատ տեղեկատվական կայքում տպագրված հոդված, թե մի հատ գիտական հանդեսում տպագրված հոդված, առաջին բանը, որը որ անում են, դա աղբյուրների ուսումնասիրությունը։ Սկսում են աղբյուրները ուսումնասիրել, այսինքն փորձում են պարզել, թե որտեղից է գալիս այդ տեղեկատվությունը։ Գիտության դեպքում օրինակ դա թե ով է հոդվածի գիտական այդ նորույթի հեղինակը, իսկ լրագրության դեպքում տեղեկատվության աղբյուրը։ Լրագրության դեպքում օրինակ դրա դեպքում ասենք ցանկացած բան, որը որ մեկ տեղեկություն, որի հետ կապված խնդիր կա բազելու, թե այդ տեղեկությունը ճշմարիտ է թե չէ, ո՞նց պետք է բազել։ Օրինակ տեղեկության համար առաջին բանը, որը որ արժանահավատության հիմքում է դրանց, դա պատասխան այն ինստիտուտն է կամ այն մարդիկ են, որոնք որ պատասխանատու են այդ տեղեկության, տեղեկատվության համար։ Ուստի տեղեկությունը կարելի է համարել վստահելի, եւ որ կա դրա համար պատասխանատու կառույց, ինստիտուտ կամ մարդ կամ, չգիտեմ, պաշտոնյա եւ այլն։ Ստի պաշտոնական աղբյուրներն են առաջին։ Գիտության, գիտական ոլորտում օրինակ այնտեղ նույնպես նույն սկզբունքն է, բայց այստեղ ոչ թե արդեն պաշտոնական կարգեր, պաշտոնական աղբյուրները պետք է ուսումնասիրել, այլ գիտական աղբյուրները, որը որ ամենահայտնի կայքը, որը որ կա կամ այդ բազան, որտեղ որ հավաքված է, դա սխոլարն է։ Սա հատկապես օրինակ ձեզ պետք է նրա համար, որ օրինակ եթե դուք այն համաճարակեն ամենաբուրն ժամանակահատվածում երբ որ կատարեք ուսումնասիրությունները, այնտեղ դուք կգտնեք բազմաթիվ նյութեր, որոնք որ նույն կորոնավիրուսի հետ կապված տարբեր բաներ են ասում դրա հետ, հա, միջև որ օրինակ դիմակները օրինակ որքանով են նպաստում դրա համաճարակ կանխարգելմանը, թե չէ, օրինակ պետք է, չգիտեմ, մարդկանց այդ կարանտինը պետք է թե չէ, բազմաթիվ նյութեր տեղեկատվական կայքերում, բայց ոչ մեկ կամ շատ քչեր է, օրինակ, ոչ թե ոչ մի շատ քչերն են վերցնում այդ հոդվածները, որոնք որ իրանք աղբյուրները հողում են կատարում առանձին նյութեր, թերթեր, հիպեր, նաև որոշ դեպքերում նաև հեղինակավոր թերթեր, որ այդ աղբյուրները ոչ մի չեր վերցնում, չեր կարդում։ Եթե թե որտեղից օրինակ այս գաղափարը, որտեղից են, որ օրինակ, չգիտեմ, դիմակները օրինակ կամ օգտակար են, կամ օգտակար չեն համաճարակի կանխարգելման համար։ Լավագույն բանը, որը որ կարելի է լավագույն է սպայդրությամբ հարթակը, դա scholar.google.com այդ հարթակն է, որի միջոցով դու կարող ես փնտրել եւ գտնել հոդվածներ, այնտեղ էլ առաջնորդվելիս էլի քանակական մեթոդով են առաջնորդ միարկի, այսինքն առաջին էջում բերում է այն հոդվածները, որոնք որ առավել շատ ունեն հողումներ, բայց այնտեղ արդեն գոնե դուք ընտրանք ունեք, գոնե դուք կարող եք հասկանալ, թե օրինակ այս գաղափարը, այս միտքը կամ այս հոդվածը, որին որ հողում է կատարվում կամ ինքը ինչ որտեղից է ծագել այդ գաղափարը, այս գործիքի միջոցով դուք կարող եք scholar.google.com-ի միջոցով դուք կարող եք այդպես մտքի գիտական այդ նորույթի աղբյուրը պարզել։ Դա չորրորդ կետով դրան փորձագետներ, փորձագիտական կարծիքն են առանձնացնել, դրանք դե այս փորձագետների հատվածը մի քիչ ժամանակից տեղեկատվական դարաշրջանում նա ով սակես կտակ իհարկե ով ունի Facebook, արդեն կարելի ասել կիսա փորձագետ է տարբեր հարցերում էլ, այսինքն մի քիչ դժվար է համանալ, թե ում կարելի համարել փորձագետ, ով ում ներկայացնել որպես, ասենք, այս մարդու կարծիքը փորձագիտական կարծիք է։ Սովորաբար այսպես է, ինքը, քանի որ կոչումները տրվում են կոնվենցիոնալ համաձայնության, սոցիալական
համաձայնության սկզբունքով, այսինքն ինչ որ մարդիկ իրեն կոչում են այսպեսին, հիմա եթե մարդուն կոչում են փորձագետ, մեծամասնությունը նրան ճանաչում է փորձագետ, նրա կարծիքն է նամանում փորձագիտական կարծիք, այդտեղ է շատ խորանալի իրական պեջ։ Նյութը տեղեկատվությունը, որը որ ստացել եք, մի հատ հետևեք փորձագետներ, ասենք ոլորտի փորձագետներ, հա, ովքեր որ ունեն փորձ, ովքեր որ այդ ոլորտում մասնագիտացած են, ճիշտ է շատ ում կարծիքը այսպես ավելի հեղինակավոր կարող է թվալ։ Դա եւ գիտության մեջ է այդպեսի միջալից, եւ որ որոշեք գիտությամբ զբաղվել, եւ ընդհանրապես մեդիա դիտում են նույն սկզբունքը։ Եվ մի բան էլ արխիվային ուսումնասիրություններն են, դա դեպի տեղեկատվությունը ընդհանրապես այդպեսի հնարավորություն կա կայքեր կան, որոնք որ ցանկացած տեղեկատվությունը իրենք արխիվացման հնարավորություններ ունեն։ Դուք եւ որ տեղեկատվությունը մի հատ որից է վերցնում եք, մի հատ ստուգեք, թե ինքը երբ է արխիվացված, archive.get-ից կայքը, ինքը դրա համար շատ հարմար գործիք է, ինքը ինչ որ կա, որը որ արխիվացվում է, ինքը այնտեղ կարող ցանկացած կայք, ցանկացած կայքի ցանկացած տեղեկություն գտնել այս կայքում։ Լավ, մի քիչ առաջ անցնենք, տեղեկատվական կայքերը ստուգելի, սա այնտեղ ավելի կոնկրետ մասնագետներ կան, որոնք կարող են ձեզ օգտակար լինել նրանց խորհուրդները, պարզապես մի քանի այսպես բանով նշենք, որ ուշադրություն եք դարձնում դոմենի անվանմանը, ուրեմն դրա սեփականատիրեջ կոնտակտային տվյալներին, skamadvisor.com կայքը դուք կարող եք գտնել, թե երբ է ընդհանրապես այդ դոմենը ստեղծվել, ում վրա է գրանցված, ինչ տվյալներ, որտեղ եւ այլն։ Այսինքն որ մի հատ որոց է նույն կարդում եք, մի հատ անպայման ստուգեք անվանումը, որովհետև սովորաբար այդ կեղծ ապատեղեկատվություն տարածող fake կայքերը, նրանք այսպես շատ նման են ճիշտ է շատ հեղինակություն ունեցող հայտնի կայքերին կամ իրական կայքերին, հա, ասենք, չգիտեմ, օրինակ նա բոլնակն չբերեմ, որպեսզի ոչ մեկի համար ոչ գովազ լինի, ոչ հակառակ գովազ լինի, ասենք պայմանական ասենք ազատություն են դրանք, ասենք ազատություն.com կամ ազատություն.tv կայքն է, այնտեղ ազատություն.get, չգիտեմ, մի հատ ուրիշ s ու կամ մի հատ այլ էսպես անվանում, որը որ շատ մոտ է, նման է անվանումը, բայց ինքը չի, ինքը բանը շեղող ապակով նշող նշանակություն ունի, եւ բնականաբար էլի սեփականատեր պետք է ունենա դոմեյնը, եթե նշված չի, եթե կոնտակտային տվյալներ չկան, արդեն արժանավոր չի, Scam Advisor-ը փորձում է գտնում եք, թե որտեղ է գրանցված, որը դա շատ հաճախ օրինակ պատերազմի ժամանակ շատ հայկական դիտում շատ հայ տարածվող եւ fake տեղեկատվական կայքերը գրա բարձապես զուտ վերցնում եք, կարծում եք դեսնե գրանցված է, օրինակ չգիտեմ արևան պաշտոնական պետությունում կամ մեկ այլ պետությունում, ու այդտեղից կոնկրետ ապատեղեկատվությունը տարածում։ Եվ, հա, վերջում այս ապատեղեկատվության մասին, որտես շատ չեմ կենտրոնացել այս թեմայի վրա, որովհետև զուտ ժամանակային առումով շատ խիստ էսպես համապատասխանություն ունենք։ Եվ վերջում դիզայն վերլուծության մասին եմ խոսեմ։ Ուրեմն, ինչ է դիզայն վերլուծությունը, գիտեք։ Ինչ է դիզայն վերլուծությունը սոցիալական գիտություններում։ Դիզայն, այսինքն տոտալ կառուցվածք, տեսք տալ, կառուցված տալ։ Ուրեմն ցանկացած վերլուծություն, հատկապես սոցիալական գիտություններում, շատ կարևոր է, որպեսզի նախապես դուք կարողանաք, այսպես ասենք, պլանավորել, նախագծել, կառուցարկել, կառուցել ձեր հետազոտությունը։ Հետազոտությունը ունի կառուցված, ցանկացած հետազոտություն, իրեն լուրջ հարկող հետազոտություն հատ գիտության ոլորտում, ու բոլորի մոտ այդ կառուցվածքը գրեթե նույնն է, հա, սրանք են։ Ուրեմն, ինչ կառուցված պետք է ունենա հետազոտությունը եւ ինչ բաղադրիչներ պետք է ունենա այդ հետազոտությունը, որը որ նաեւ ձեզ կօգնի, նաեւ ձեզ ուղղություն կտա ձեր հետազոտության իրականացման համար։ Ցանկացած հետազոտությունը սկսելիս սկսում եք այս կետերից։ Մի հատ ձեզ համար առանձնացնում եք, գրում եք, օրինակ, ամեն մեկին 1-2 տալով նախապես այդ հետազոտությունը սկսելուց առաջ գրում եք արդյականության հիմնավորում, հետազոտության նպատակի եւ խնդիրների սահմանում, աղբյուրների վերլուծություն, հետազոտության իրականացման մեթոդիկայի նկարագրություն, հետազոտության գործընթացի նկարագրություն, արկա լուծումների վերլուծություն եւ հետազոտության արդյունքների վերլուծություն։ Ամեն մեկը այսպես քարտերի տեսքով կամ առանձին ֆայլերի տեսքով մի հատ ձեզ համար տպանակեք ստեղծում կամ տպագիր կամ էլեկտրոնային, ու 1-2 էջի սահմանում
ներկայացնում եք, գրում եք, վերնագրում եք այսպես ու նախապես դուք մի հատ փորձում եք սրանց մասին, այս կետերի մասին շարադրել, թե օրինակ որն է ձեր հետադրության, ինչ է դարձնում ձեր հետադրությունը արդյոք։ Սրա մասին ես խոսեցի երկու օրինակով արդեն ներկայացրեցի, թե արդյականությունը ինչպես կարելի է հիմնավորել։ Սրա վրա շատ չկենտրոնանանք, ժամանակ էլ չունենք։ Երկրորդ կետը՝ հետադրության նպատակի եւ խնդիրների սահմանումը, շատ կարեւոր կետ է սա, որովհետեւ ամենա երևի բարդ պրոբլեմը ես դա է, թե ի վերջո ինչի եք ուզում դուք հասնել, ինչ հարցի եք ուզում պատասխանել։ Այսինքն ամենակարևոր հիմնային հարցը, որը որ կա, դուք ինչ հարցի եք ուզում պատասխանել։ Լինի դա լրագրողական նյութ, լինի դա գիտական հոդված, միևնույն է, դուք այս հարցը պետք է տաք։ Ինչ հարցի եք կոնկրետ պատասխանել։ Պետք է ձևակերպել նպատակի հարցը։ Ինչ հարցի եք, օրինակ ես իմ հոդվածը, որը որ իմ ներելությունը, որը որ ներկայացրեցի, ես այնտեղ հստակ հարցի եի պատասխանում, ասենք պոպուլիզմը եւ ցինիզմը ի վերջո իրենք ի՞նչ են։ Հա՞։ Սահմանում որպես ներգաղափարախոսություն։ Ու այդ հարցն է։ Ի՞նչ է պոպուլիզմը եւ ցինիզմը։ Իրեն որպես ի՞նչ հասկանանք։ Հիմա հիմնական նպատակը դա է, այն հետազոտությունը, որը որ ես ներկայացրեցի։ Հիմա դուք էլ ձեզ համար ներկայացրեք, գրեք նպատակ ու ասեք, այդ նպատակը, նպատակի իրագործման համար ի՞նչ խնդիրներ պետք է լուծեք։ Ես ինչ խնդիրներ պետք է լուծեի ու ըստ էության այդ խնդիրները ձեզ ներկայացրեցի։ Խնդիր 1. Սահմանել, նա իզմեն, ում քաղաքական փիլիսոփայության իզմերը գաղափարախոսություններ են։ Սահմանել թե ինչ է գաղափարախոսություն։ Սահմանել թե ինչ է լայն գաղափարախոսություն, նեղ գաղափարախոսություն։ Բերել օրինակներ, օրինակ, լայն գաղափարախոսություն, նեղ գաղափարախոսություն։ Սահմանել ցինիզմը, սահմանել պոպուլիզմը, կատարել համատեղական վերլուծություն։ Սա խնդիրներ։ Նպատակը ինչ է ցինիզմը եւ պոպուլիզմը։ Խնդիրները արդեն կետերով այդ ամբողջը նշեցի։ Երրորդ կետը դա աղբյուրների վերլուծությունը, ժողովուրդ ջան, ça երևի թե ամենակարևոր կետն է զուտեն առումով, որ դուք պետք է ճիշտ կարդացած գրականությունը, ճիշտ կարդացած նյութը ամենակարևոր սկիզբն է, ուրեմն հետազոտական աշխատանքի, որովհետև եթե մի բան սխալ աղբյուրներից ես կարդում, արդեն եւ ժամանակ ես կորցնում եւ էներգիա եւ կարող է վերջո արդյունքները տալ, այսպես գոհացիչ չլինեն։ Աղբյուրների վերլուծության համար շատ կարևոր է, ուրեմն երկու բան է կարող գործել։ Մեկը դա պետք է ունենա խորհուրդ հատու, գնում եք մի հատ, որը ես մասնագետի մոտ, որը որ այն ձեր ուսումնա, ձեր հետազոտած նյութը ինքը լավ է դիրապետում, կամ գիտեք, որ ինքը կարող է դիրապետել ջո խորհուրդներ տալ, նախ իրենց եք խորհուրդ հարցնում, գիտությամբ զբաղվել դեպքում, օրինակ եթե ասպիրանտ եք, գիտական ղեկավարն եք։ Եթե չէ, պարզապես գնում եք մասնագետների մոտ, օրինակ այս հարթակն ինքը հնարավորություն է ձեզ համար, որ դու կարողանաք այդպիսի մասնագետներ գտնել, ասենք եթե այս խորագրով եկել եք, ուրեմն այստեղ բանախոսները այս ոլորտում քիչ թե շատ մասնագիտացում ունեն։ Ու նման այլ էսպես սեմինարների կամ չգիտեմ հանեն բանախոսներում, չէ՞ դուք այդ մասնագետներին կարող եք գտնել։ Եվ երկրորդ մոտեցումը դա բանն է, ուրեմն այդ Google Scholar կայք, scholar.google.com կայքն է, որտեղ որ դուք կարող եք գտնել բանալի բառերը փնտրելով պարզապես, կարող եք գտնել լավ աղբյուրներ ձեր հետազոտության իրականացման համար։ Ուրեմն հետազոտության իրականացման մեթոդիկայի նկարագրությունը, այս մեթոդիկայի նկարագրությունը մենք օրինակ content analysis, context analysis-ից խոսեցինք, սա մեթոդիկայի նկարագրությունն էր։ Այսինքն դուք ասում եք, թե դուք ինչ մեթոդներով եք, ինչ մեթոդներ եք օգտագործում այդ հետազոտության իրականացման համար։ Սա մի հատ առանձին մի հատ նյութ է։ Ուրեմն կան ընդհանուր մեթոդներ ու հետազոտության մասնավոր մեթոդներ, առանձին գիտակարգերի մեթոդներ, տեսական մեթոդներ, empiric մեթոդներ եւ այլն։ Սա մի առանձին նյութ է, որը որ իրականում եթե զուտ ասենք հարաբերակցական կամ լրագրողական նյութ եք ուզում պատրաստել, այդքան պետք չի ձեզ համար, բայց եթե կոնկրետ գիտական հետազոտություն եք ուզում իրականացնել, մեթոդների մասին ձեզ առանձին եւ գրականությունը պետք եւ ça եւ ցանկալի նաեւ որ մեթոդների մասին այդ դասախոսությունների մեջ ամբողջ շարքի մասնակցեք։ Դե գործստացի նկարագրությունը դուք նկարագրում եք պրոբլեմը, դա ինչպես եք լուծում այդ պրոբլեմը, ասենք այդ հարցազրույցներ, անկետաներ, կամ չգիտեմ, տարբեր տիպի այսպես գործներ կարող եք իրականացնել ձեր սոցիալական հետազոտության համար։ Վերջում արկա լուծումների վերլուծություն, թե ինչ արկա լուծումներ կան, դա դուք արդեն աղբյուրները վերլուծելուց դուք արկա լուծումները արդեն կարողանում եք ձեզ համար գտնել, եւ այդ արկա լուծումներն եք վերլուծում, ու մի հատ էլ վերջին, արդեն վերջին հատվածը, որը որ կա, այդ հետազոտության արդյունքների վերլուծությունն է, արդեն դուք վերջում այդ, որը արդեն հետազոտությունը իրականացրել եք,
եւ ունեք կոնկրետ օրինակ արդյունքներ, այդ արդյունքները պետք է վերլուծել, այսինքն մի հատ վերջնական հրապարակ են տպագրելուց առաջ մի հատ աչքի պետք է անցկացնել, գնահատել, ցանկալի է որ մեկ ուրիշը դա կարդա, գնահատի, մինչև որ դուք այդպես դա կներկայացնեք լայն հասարակության դատին։ Այսպես, օքեյ, չէ, իրականում եմ պես եմ այլ, որ հասնեմ, ուղիղ մեկ ժամվա ընթացքում հասնեմ տեղավորվեմ, այսինքն կարող եմ անգամ արդեն տրամադրել ձեր հարցերին և քննարկման եք դրաջան, ես շտապեցի, ճիշտ ասած։ Օքեյ, կարող եք հարցնել, թող հարցերի տեսքով բան ունեն, արդեն ես բան կանեմ, ես ավելի կոնկրետ կպատասխանեմ։ Օքեյ, թե ինչ հարցեր կան, արդեն առանձին կետերով ես բան կանեմ, կարա դառնամ սրանց։ Շնորհակալություն ձեզ, Բաբաջանյան։ Բա դիմենք մեր մասնակիցներին, դուք բավականին շնորհակալ եք ձեր ուղեկցել պարոն Բաբաջանյանին, ես կարող եմ, չէ՞ սկսել։ Այո, եւ մի փոքր արմատներին անդրադառնալու համար խնդրի, որովհետեւ ըստ երևույթին մենք ճգնաժամային իրավիճակ ենք ապրում եւ երկ ճգնաժամի մեջ ենք, ու փաստացիորեն եթե նայում ենք մեր սոցիալ-քաղաքական իրավիճակին, մենք կարող ենք միանշանակ փաստել, որ եւ պոպուլիզմը եւ ցինիզմը հիմա ուղղակի գերակայում են եւ հասարակության մեջ եւ քաղաքական դաշտում։ Ինձ հետեւյալ հարցն է հետաքրքիր։ Այդ վիրտուալ պոպուլիզմ ու ցինիզմ, այսինքն այն ամենը, ինչին մենք ակնատես ենք լինում սոցիալական հարթակում, օգտատերերի կողմից, քաղաքական գործիչների կողմից եւ զանգվածային լրատվական միջոցների կողմից, որքանով է դա ըստ երևույթին վտանգավոր ապատեղեկատվության գլուխ բարձրացմանը եւ որքանով է սա իր հերթին վտանգ ներկայացնում, որ բովանդակային առումով, եթե հիմնական կոնտենտները, որոնք մենք հանդիպում ենք, ըստ երևույթին մասնակի կամ ամբողջական ապատեղեկատվությունը, ապա ինչպես մեր հետազոտությունը կազմելու ժամանակ մենք լիարժեք առաջնորդվենք նրանով, որ հստակ ֆիլտրացիա անենք տեղեկատվության ստացման եւ աղբյուրների մշակման գործում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ արձի համար։ Ուրեմն ես ասացի, որ շատ կարևոր է եւ որ ընդհանրապես այս խնդրը քննարկում վերլուծում ենք, շատ կարևոր է համատեքստը։ Հիմա համատեքստը պետք է վերլուծենք այն։ Մի հատ եկեք նաեւ տեսնենք ինչ համատեքստում ենք խնդրը, խնդիրը համարում պրոբլեմատիկ ճգնաժամային։ Օրինակ եթե ասում ենք, որ ժողովրդավարական հասարակություն ենք կառուցում, որտեղ որ պետք է լինի նաև այսպես ազատականության ենք վրա, որտեղ որ այսինքն մարդիկ կարող են տարբեր կարծիքներ ունենալ, այդ կարծիքները պետք է հնչեցվեն, պետք է լինի կարծիքների բախում, երկխոսություն եւ այլն եւ այլն։ Այս համատեքստում եթե քննարկում ենք պոպուլիզմ եւ ցինիզմ, եւ տեսնում ենք, որ այդպիսի բաներ կան, այդ երևույթները սոցիալ-մշակութային երևույթները կան մեր հասարակության մեջ կամ հրապարակային գործերի ելույթներում գերակշռում են, այդ համատեքստում բնականաբար կարող ենք նկատել վտանգները, որտեղ եւ պոպուլիզմը եւ ցինիզմը երկխաղական փիլիսոփայական տեսանկյունից իրենք սնանկ են, որովհետեւ ես արդեն իմ ելույթում նկարագրեցի դա, նորմատիվ կարգաստեղծ տեսանկյունից ոչ մի բան չեն առաջարկում, այսինքն չեն ասում, լավ, սա էսպես է, բայց ի՞նչ անի։ Ոնց անենք, այսինքն ոնց անենք ռացիոնալ ինչ որ մի լուծում գաղափար պրոբլեմին, սնանք է դառնում, նկարագրությունը կա, վիճակի նկարագրությունը կա, հիմա թե ոնց են նկարագրում, դա իրեն ասենք կոնկրետ նկարագրողի խղճի, բայց թե ինչ անենք, նորմատիվ բաղադրիչը չկա, այսինքն այս առումով ինքը սնանք է, այդ առումով վտանգավոր է, ու հատկապես վտանգավոր է այն դեպքում, երբ որ չկա այդ ինչ անենքի հարցի պատասխանը, այդ դեպքերում արդեն ցանկացած
իրադարձություն, ցանկացած տեղեկություն, ինքը ծառայում այսպես կոչված քաղաքական ձեռներեսների շահերին, այսինքն քաղաքականությունը դարձնում ոչ թե հանրային կյանքը ավելի լավը դարձնել, այլ զուտ ձեռներեցության նման մի բան, որը այ այսինչ գաղափարները օգտագործելով պոպուլիստական, տվյալ դեպքում ասենք պոպուլիստական այսինչ գաղափարները օգտագործելով կարելի է հասնել այսինչ իշխանության կամ այսինչ մարդկանց վրա ազդեցություն ունենալ ու իրագործել այսինչ, չգիտեմ, այսինչ գաղափար, այսինչ շահերը իրացնել, կամ պոպուլիզմի կարելի հակադրել օրինակ ցինիզմով, ասենք սովորաբար այդպես են անում, ասենք երբ եթե պայմանական ասենք երկու բևեռի է բաժանված, մեկ դեպքում շատ պոպուլիստական էր, գոնե վերջի միջև պատերազմը, մի դեպքում է շատ ցենիկ, ասենքեն ու այդ հակադրությունը կար մեր քաղաքական դաշտում, այդ հակադրությունը նկատել էր բոլորի կողմից, ու երկուսն էլ բնականաբար եթե իրականությունը անգամ կարող են ներկայացնել կամ տեղեկությունը կարող են ճիշտ տալ, բայց մեկնաբանությունը դա նկարագրել, ներկայացնել կարող են այնպես ներկայացնել, նկարագրել, որ տեղեկությունը լինի ճիշտ, բայց մեկնաբանությունը լինի աղճատված, ու սա արդեն ճիշտ կիսաճշմարիտ տեղեկության վրա լինի մեծ մի հատ սխալ ու մեծ մի հատ մոլորություն։ Ամենավտանգավոր մի բան ունենք, լուսաուքի ակադեմիկոս ունենք, Բրության Գևորգ, շատ հայտնի լեգենդար կերպար էր, մի այսպիսի բան էր ասում, ասում էր կիսաճշմարտությունները միշտ ավելի վտանգավոր են, քան կեղծիկները, որովհետև կեղծիկը ինքը հեշտ է բացահայտել, օրինակ ասում ես իրականությունը սա է, այս մարդու դատողություններն են սա են, դատողությունը նրա չի համապատասխանում իրականությանը, կեղծիկ է, վերջ, սա հեշտ է բացահայտվում, բայց եթե որ կիսաճշմարտություններ են կամ կիսա գեղձիկ է, այսինքն որ իրակ ասում են որ այսինչ բանը տեղի ունեցել, բայց այս սրա հիմքում կա այսինչ մի հատ, չգիտեմ, այսինչ նպատակներ, այսինչ դավադրապաշտական, այսինչ տեսություններ եւ այլն եւ այլն, արդեն սա դառնում է ավելի վտանգավոր հասարակության համար այն համատեքստում, որ կառուցում ենք ժողովրդավարություն, որովհետեւ եւ պոպուլիզմով եւ ցինիզմով, ասենք ինքը հակա ժողովրդավարական, հակա քաղաքական փիլիսոփայական, ուրեմն երանգներ են հաղորդում ընդհանրապես այդ քաղաքական այդ դաշտի զուտ, եթե վտանգը սահմանեմ, եթե կարևորը վտանգը սահմանեմ, հիմա մենակ մեր փիլիսոփաները միշտ սիրում ենք մենք սահմանումներից սկսել, եթե վտանգը սահմանում ենք այդպես, եթե կառուցում ենք ժողովրդավարություն, ու այն ամենը ինչ որ խանգարում է ժողովրդավարության կառուցմանը վտանգավոր է, պոպուլիզմը եւ ցինիզմը իրենց ժողովրդավարության կառուցմանը վտանգավոր են, ու այստեղ մեծ հաշվով էլ օրինակ այդ տեղեկատվություն, ապա տեղեկատվություն, տեղեկատվություն արդեն այստեղ էլ խնել էական չի արդեն, որտեղ նույն ճշմարիտ տեղեկությունը ոչ ապա տեղեկություն, ճշմարիտ տեղեկությունը կարելի է այնպես մանիպուլացնել, այնպես ներկայացնել, այնպես երանգներով ներկայացնել, որ արդյունքը լինի մոլորություն։ Այդպես։ Այսինքն համատեքստը, պետք է համատեքստից սկսենք, էլի։ Ինչ համատեքստում ենք, մենք ինչ որ բանը դիտարկում որպես վտանգավոր կամ անվտանգ կամ նպաստավոր, հա։ Այդպես։ Շնորհակալություն։ Այսպեսի մի հարց տամ, օրինակ կարող ենք ասել, որ պոպուլիզմը իշխանության հասնելու ամենակարճ ու արդյունավետ ճանապարհը, կամ այսպես ասեմ, քաղաքական գործիչը կարող է առանց պոպուլիզմի հասնել քաղաքական իշխանության, եթե իր խոսքում կամ իր գործելաոճում դոմինանտ լինի պրագմատիզմն ու ռացիոնալիզմը, կամ օրինակ ինչ օրինակներ մենք կարող ենք դիտարկել դրական այս առումով, որ ասենք օրինակ այս գործիչը, տեսեք, ռացիոնալ դատողությամբ, դատողություններով է միշտ աչքի ընկել, որը ամբողջահաճո այսպիսի արտահայտություններ չի արել, բայց այսպիսի բարձունքի ասել, այսպես ասած, չակերտավոր, հա, որտեղ իշխանության հասնելը չեմ կարծում, որ որպես այդպիսի բարձունք կարելի է դիտարկել։ Այնուամենայնիվ այս հարցի բովանդակությունը, ու մեկ էլ կխնդրեի, որ դուք էլ մեկնաբանեք, եւ որ ասում ենք մենք ճգնաժամ ենք ապրում, հա, ու Վիկտորիայի հարցից եմ, ասում ենք խորը ճգնաժամի մեջ ենք հիմա, ասենց մի հարց տամ, ես չեմ ուզում իհարկե կարծիքս այդել, բայց այնուամենայնիվ մենք ինչի համար ենք ճգնաժամի մեջ, օրինակ ո՞րն է սահմանումը, շատ մարդիկ կան, ես իմ կարծիքը էլի ասում եմ, չեմ հայտնում, բայց չեն հասկանում, կամ գուցե եւ հասկանում են իրավիճակը ու չեն համարում սա ճգնաժամ, հիմա կա ախտորոշումը տակ նոր բուժումը նշանակենք, հա, ես
կսկսեի, որ դուք մեկնաբանեք։ Մերսի։ Շատ լավ, շնորհակալություն Արցի համար։ Ուրեմն ես իմ ելույթում էր պոպուլիզմի սահմանի մեջ, այսինքն զուտ բառացի թարգմանությունը ամբողջահաճություն չօգտագործեցի, դա նեղ գաղափարախոսություն որպես օգտագործեցի, այսինքն ամեն մի ամբողջահաճո բան չի, որ կարելի է համարել պոպուլիզմ, պոպուլիստական զուտ իմ նեղ որպես նեղ գաղափարախոսություն սահմանման դեպքում, այսինքն որովհետև կարելի է ասել մի բան ասել, որ ասենք չգիտեմ, ես ուզում քաղաքական գործի հրապարակում ելույթ ունենա, ասի ես ուզում եմ, որ լավ լինի, կարելի արդյոք դրան ասել ոչ պոպուլիստական հայտարարություն, հա՞։ Չէ, ցանկացած ժողովրդավարական հասարակություններում, այո, այդ պետք է ամեն դեպքում էլի բան ասես, որ կամ գոնե այդ ֆոնը դա պետք է, մարդիկ պետք է հավատան, որ դու եկել ես քաղաքականությամբ զբաղվելու ոչ թե իշխանության հասնելու մակիավելիական նպատակներով, այլ եկել ես իշխանության հասնելու այդ արիստոտելյան նպատակներով, այսինքն հասարակական կյանք ավելի լավը դարձնել, հանրային կյանք ավելի լավ, ավելի բարեկեցիկ, ավելի երջանիկ, ավելի արդար դարձնելու համար։ Ուրեմն ինչու է դա վտանգավոր, վտանգավոր է, էլ եմ ասում, համատեքստում։ Եթե մենք միջնադարյան ֆեոդալական կարգերում ապրենք, ապա դա էլ վտանգավոր չլինի։ Բայց եթե մենք ժողովրդավարություն կառուցենք, որտեղ որ մարդիկ հնարավորություն ունեն իրենց կարծիքը, իրենց կամքը, իրենց դիրքորոշումները արտահայտել, մեծամասնության կամքը որոշի, թե ովքեր են իշխանության, ովքեր չէ, որոշումները, քաղաքական որոշումները կայացնելիս, ուրեմն հիմնվեն բազմակարգության, բազմազանության սկզբունքների վրա նաև, սա բնականաբար վտանգավոր է, ինչի՞ համար պոպուլիզմը, օրինակ դրան վտանգավոր, որովհետև պոպուլիզմը ասում է, որ ընդամենը երկու կատեգորիա կա, երկու բանկ, երկու սոցիալական կարգավիճակ կարող է լինել, ասենք խեղճ ժողովուրդ, բարի ազնիվ խեղճ ժողովուրդ, մեծամասնություն եւ կորումպացված ինչ-որ էլիտա, ու մենք պետք է ասենք խեղճ ժողովրդի բան, ասենք նպատակները իրագործենք, սա այսինքն սկզբունքորեն սա ժխտում է որևիցե երկխոսություն, ժխտում է որևիցե քննարկում, ընդհանրապես դա ամեն ինչ ակնհայտ է, ասենք եթե քաղաքական գործի այդպես է ներկայացնում, այս պարզունակ դե բան լուծումներով բարդ խնդիրներին, սա վտանգավոր է, որովհետև վերջնարդյունքում ըստ էության ոչ մի խնդիր չի լուծվում, որովհետև խնդրի լուծման համար պետք է ունենա կոնտեքստը, նորմատիվ կարգաստեղծ բաղադրիչ, այսինքն դու պետք է ոչ միայն նկարագրես, այլ դու ցույց տաս թե ինչպես է պետք դա անել։ Պատմության մեջ կան տարբեր օրինակներ, որոնք որ եկել են պոպուլիզմով իշխանության ու տապալել են, որովհետև այդ չկար այդ կարգաստեղծ բաղադրիչը, իրավիճակը ներկայացվել է, բայց չի ասվել թե ինչպես է պետք դուրս գալ այդ իրավիճակից, խնդիրը ներկայացվել չի ասել թե այդ խնդրից դուրս գալու համար ինչ է պետք անել, ասել օրինակ չիդեմ, որ ընդհանրենք կոռուպցիա չլինի, կամ այս չլինի, կամ այն չլինի, դա լուծում չի, ոնց հասնես, որ դա չլինի, այսինքն ռացիոնալ պատասխաններ հարցին, խնդիրներին չեն եղել։ Եվ կան հասարակություններ, ժողովրդավարական հասարակություններ, օրինակ այդպես է, ներկայացնում են գաղափարախոսություն, ամեն մեկ հանդես է գալիս գաղափարախոսության իզմի դիրքերից, ասենք չգիտեմ, սոցիալիզմ, լիբերալիզմ եւ այլն, ու այդ իզմի դիրքերից փորձում եք տալ կարգաստեղծ նորմատիվ պատասխան, թե այդ խնդիրները, որոնք որ կան, այդ խնդիրները ինչպես է պետք լուծել։ Էլի կարող է սա ինչ-որ մեկի համար աճել, ինչ-որ մեկի համար աճել չէ, բայց սա չի կարելի կոչել պոպուլիստական, որովհետև այնտեղ կա կարգաստեղծ բաղադրիչ, այնտեղ լայն գաղափարախոսությունից են դիրքերից հանդես գալիս, ոչ թե նեղ, որտեղ որ չկա կարգաստեղծ բաղադրիչ, նորմատիվ կարգաստեղծ բաղադրիչ, կարգաստեղծ բաղադրիչը դա այն է, թե ինչպես պետք է լինի հարցի պատասխանը։ Այս առումով վտանգավոր է, ու այդ մեկ վտանգավորությունը, չգիտեմ, դա միայն մեր օրինակով չի, դա ամբողջ աշխարհում տարբեր էպես պատմությունն ուսումնասիրելով, պատմությունը չէ, մեդիա կարդալով դու կարող եք տեսնել, թե դա որքանով է վտանգավոր, որ մի դեպքում պարզապես բերում է այսպես ոչ պրոֆեսիոնալ մոտեցման խնդիրների լուծման, մի դեպքում բերում է ավտորիտարիզմի, մի դեպքում տարբեր բաների, հատ բաների։ Հիմա անդրադառնանք ձեր երկրորդ հարցին, որքանով է վտանգավոր, այսինքն մի վարկյան ես բացառեցի, հստակեցնեմ ձեր երկրորդ հարցը, ուրեմն որքանով ենք մենք ճգնաժամի մեջ, հա, որտեղ մի մարդ ասում է ճգնաժամ, մի մարդ ասում է ճգնաժամ չէ,
էլի գահված համատեքստից, ցանկացած սոցիալական գիտությունների դեպքում, սոցիալական հետազոտությունների դեպքում շատ կարևոր է հաշվի առնել համատեքստը։ Եթե մենք ուզում ենք կառուցենք մի հասարակություն, որտեղ որ էլի կլինեն ժողովրդավարական ինստիտուտներ, որտեղ որ կլինի բազմակարծություն, որտեղ որ չգիտեմ մարդիկ մասնակցություն կունենան քաղաքական պրոցեսներին, քաղաքական որոշումների կայացմանը եւ այլն, կարելի է համարել կամ էլի կարելի է համարել ճգնաժամային, որովհետեւ շատ դեպքերում օրինակ հիմա դե օբյեկտիվ պատճառները, թե սուբյեկտիվ, դա արդեն այլ հարց է, բայց շատ դեպքերում տեսնում ես, որ դիտարկումներից ու դարձում տեսնում ես, որ այդ ինքնիշխանության բաղադրիչն է դժուղում, որ ժողովրդի ցայնը կամ չգիտեմ մարդկանց տարբեր տիպի ժողովրդի ձայն, ասելով ինչ արած մեկ էլ բան չի գիտեի, այլ ենք պոպուլիստական, որ ժողովրդի ձայնը չի գիտեի, այդպեսի բան չկա, ժողովրդի ձայն կան տարբեր մարդիկ, որոնք որ խնդիրներ հետ կապված տարբեր լուծումներ ունեն։ Հիմա եթե այդ լուծումները չեն քննարկվում, լուծումները չեն դիտարկվում եւ մի ուղությամբ է վերցում, ու այդ մի որոշումները կայացում են, ասենք զուտ մի կետից առանց այդ քննարկումների, առանց այդ ռացիոնալ լուծումները հաշվի առնելու, սա եթե այս համատեքստում են քննարկում, իհարկե ճգնաժամային միջակայք է, բայց եթե այլ համատեքստեր կարող եք ասել, դու կարող ես ճգնաժամի մեջ չեք։ Ճգնաժամը, ça կարծում եմ, որ զուտ են առումով, զուտ սոցիալական թե հումանիտար առումով, սա ճգնաժամը ական այդ։ Բավարար է ասենք, օրինակ, չգիտեմ, բոլորի զուտ էլելի սոցիալական զուտ հումանիտար վիճակ, այն քաղաքական բանը այդ ամբողջը մի կոնտենտ։ Տեսեք այն մարդկանց, ովքեր որ հայնազգվել, կոնկրետ իրաստանից տեղի զրկվել են, եթե դա ճգնաժամ չի, բայց ինչ է, աղետ, ես շատ այսպես մուկ գույներով չեմ ուզում ներկայացնել, բայց իրականում, որ այսպես քննարկում կա, որ այսպես մենք կարող ենք նստել խնդիրը քննարկել եւ այլն, սա արդեն դրական երանգներ կան, հույս տալիս է ապագա նկատմամբ, լավ կլինի, բայց բոլոր առումներով ճգնաժամն ական այդ ինստիտուտն է։ Եվ կառավարման տեսակից կառավարելության, եւ տնտեսական, եւ խնդիրների սոցիալական, եւ այլն, դա այդտեղ քննարկելու բան չկա։ Պատճառների մասին ես չեմ խոսում, դա արդեն տարբեր քաղաքական հայաստանի ունեցող մարդիկ կարող են տարբեր պատճառներ ներկայացնել, դա իմ խնդիրն էլ չէ, այսօրվա բանախոսության խնդիրն էլ չէ, ստերության դա քննարկելը, թե ինչի հետևանքով, ոնց եղավ, որ այսպես եղավ, եւ այլն, ես դա չեմ կարող ասել, իմ կարծիք ունեմ, բայց դա իմ կարծիքն է, չեմ կարող հնչեցնել, ես բանախոսության շրջանակներում չեմ կարող սա հնչեցնել, բայց եթե ոնց եք ճգնաժամը սահմանում, սա արդեն սրա պատասխանը ես տվեցի, ու բանախոսության շրջանակներում կարելի է, պետք է դրա մասին խոսել, ու խոսեցինք։ Ես կխնդրեի մեր բոլոր այն մասնակիցները հատկապես ակտիվ հարցադրումներ անեն, ովքեր ցանկանում են հոդվածներ գրել, մասնակցել ստաժավորմանը։ Պարոն Բաբաջանյան, դուք նախընտրել եք արդեն որոշակի թեմաներ, կարող եք պարոն Բաբաջանյանից հարցնել, ինչպիսի մեթոդաբանությամբ խորհուրդներ հարցնել, կարող եք ինչ մեթոդաբանություն կարող եք կիրառել, ու այստեղ կան այդ մասնակիցներից։ Մի հարց եմ ուզում տալ, կներեք, այդտեղ որ գրված էր հետազոտության կետերը ինչպես պետք է գրենք, այդտեղ նշված չէր օբյեկտ առարկա պիտի առանձնացնենք, թե չէ, ես ուզում եմ հասկանալ ուղղակի նշվել, թե Չէ, օբյեկտ առարկայի մասին այն ներսած է։ Օբյեկտ առարկայի մասին պետք է խոսել, բայց ես դրան առանձին այսպես նշանակություն չեմ տալիս, սա եթե տեխնատոզական, ասենք, ատենախոսություն գրեք հետագայում կամ չի դեմջ գրում եք, օբյեկտ առարկան պետք է անպայման նշվի։ Բայց եթե տեխնատոզական աշխատանքի առանձին հոդված եք գրում, այդքան էլ էական չի նշելը օբյեկտ եւ առարկան, արդեն իսկ նպատակը սահմանելիս դուք արդեն նշмарում եք ձեր հետազոտության օբյեկտը։ Եվ որ ասում եք, թե ինչ խնդրի եք պատասխանում, արդեն իսկ դուք գծում եք այն շրջանակները, որտեղ որ պետք է իրականացնեք հետազոտություն։ Հա։ Եթե ատերախոսություն հետագայում որոշեք, տեխնատոզական, դոկտորական եւ այլն եւ այլն, մի բան գրեք, խնդիր չկա, կգավեք, ես բան կան կուղորթեմ եւ գրականությամբ եւ ամեն ինչով այս հարթակ երևի դրա համար է, նաեւ որ այդպես հնարավորություն է ստեղծել ձեզ համար, բայց եթե այդ խնդիրը չունեք ձեզ համար, պարտադիր չի նշել դիզայն վերլուծան գոնե տեսակին, սա այս ամբողջը պարտադիր չի այդպես խորացված մանացված նշել, համ էլ հետազոտությունը ինքը միայն բան չէ, ինքը միայն գիտական չի, այսինքն գիտական հետազոտությունը նաև օրինակ կա լրագրողական հետազոտություն կամ չգիտեմ այլևալ հետազոտություններ,
գիտականի համար, դա շատ խիստ գիտական խորացված է, այդպես որոշեք ուսումնասիրեք, այնտեղ արդեն պետք է նշել։ Շնորհակալություն։ Ի միջարդ, եթե մենթորության հետ կապված, եթե իսկապես այդպես ցանկություն եք հոդվածներ բան գրելու, ես միշտ այդ գործերում ես միշտ ոգևորված եմ սիրով։ Եթե այդպիսի հարցեր ունեք հետագայում կամ հիմա ինչ որ հետազոտություն եք իրականացնում ու կոնկրետ օրինակ այս դիզայն վերլուծության հետ կապված կամ այսպես առանձին խնդիրների այսպես հետ կապված որ հարցեր բան ունեք կամ գրականությունը պետք, կարող եք հանգիստ դիմել Facebook-ով, առնվազն Facebook-ով ես հասանելի եմ, ել չեմ ասում որ հեռախոս համար բան ունեմ։ Ձեր թեման մենք միջանկյալ առումով էինք դիտարկել, որովհետև իր անհրաժեշտությունը կա ցանկացած հետազոտական աշխատանքի պարագայում, լինի դա մեդիագրագիտությանը վերաբերվող ապատեղեկատվությանը, ապելության խոսքին, թե արդյունավետ հաղորդակցության իրականացման։ Ըստ երևույթին մեր մասնակիցները ձեր կարիքը կունենան ցանկացած պարագայում, այնպես որ կոնսուլտատիվ հանդիպումները եւ մենթորական աշխատանքը որոշակի շրջան կուղեկցի մեր մասնակիցներին իրենց կոնկրետ հետազոտական աշխատանքը իրականացնելու համար։ Շնորհակալ ենք ձեզ, անպայման կկապենք ձեզ մեր մասնակիցներին։ Կարծես թե հարցեր չունենք մեր մասնակիցների, շատ շնորհակալություն ձեզ հետաքրքիր բանախոսության համար։ Ուզում հիշեցնել մեր մասնակիցներին, որ մենք Պարոն Բաբաջանյանից կվերցնենք սլայդը, կտեղադրենք մեր էջում, կամ կուարկենք ձեր մերին, դուք անպայման կտեսնեք։ Մենք կհանդիպենք կրկին վաղը նույն ժամին, արդեն մեր թեման կլինի հաջորդ ճգնաժամային իրավիճակներում սոցիալական ԶԼՄ-ում ատելության խոսքի դրսևորումները։ Եվ սիրով վաղ կսպասենք բոլորին։